Այս տարվա մարտին ոստիկանության Արարատի մարզային վարչության քրեական հետախուզության բաժանմունքում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Արտաշատի բնակիչներից կազմված հանցավոր խումբ է գործում, որը զբաղվում է ապօրինի զենք-զինամթերքի եւ թմրամիջոցների շրջանառությամբ։ Տեղեկությունները ստուգելու նպատակով ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական համալիր մի շարք միջոցառումներ։ Արդյունքում պարզվեցին հանցավոր խմբի անդամների ինքնությունը, թմրամիջոցի ձեռքբերման աղբյուրը, իրացման եղանակը և հանցավոր խմբի գործունեության վերաբերյալ մեզ հետաքրքրող այլ տեղեկություններ։ Հանցավոր խմբի յուրաքանչյուր անդամին կոնկրետ հանցապաստի մեջ մերկացնելու նպատակով ձեռնարկվեցին հատուկ միջոցառումներ։ Ոստիկանների շուրջ 5 ամիս տևած միջոցառումները արդյունք տվեցին։ Օգոստոսի 10-ին ոստիկանության Արարատի մարզային վարչության քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության եւ Արտաշատի բաժնի ծառայողները Արտաշատի Մարքսի փողոցում հայտնաբերեցին եւ ձերբակալեցին նույն քաղաքի 54-ամյամի բնակչի։ Ոստիկանությունում նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց բյուրեղանման զանգվածով երկու փաթեթ։ Ըստ ձերբակալված 54-ամյա տղամարդու հայտնաբերվածը կրիստալ թմրամիջոց էր, նա կալանավորվեց։ Շարունակելով միջոցառումները, իհայտ եկան նոր հանգամանքներ։ Փաստական տվյալներ ստացվեցին այն մասին, որ հանցավոր խմբի անդամներից մեկը, բացի թմրաշրջանառությունից, զբաղվում է նաև զենք-զինամթերքի ապօրինի շրջանառությամբ։ Ոստիկանների միջոցառումներին միացան նաև Արարատի մարզի դատախազության և քնչական վարչության ծառայողները։ Օգոստոսի 27-ին քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի, ոստիկանության Արարատի մարզային վարչությունների և ենթակա Արտաշատի, Մասիսի և Արարատի տարածքային բաժինների ծառայողները, Արարատի մարզային քնչական վարչության աշխատակիցները դատարանի համապատասխան որոշմամբ խուզարկություն կատարեցին Արտաշատի 36-ամյա բնակչի կողմից շահագործվող գիշերային ակումբում։ Արդյունքում նրա աշխատասենյակում հայտնաբերվեց չորացված, մանրացված կանեփանման զանգվածով երկու փաթեթ, մեկը 16.64, մյուսը 11.85 գրամ քաշով։ Բացի այդ հայտնաբերվեց ևս երկու փաթեթ, որոնց մեջ մասնատված մակարով և տետե տեսակի ատրճանակներ էին և 9 մմ տրամաչափի 18 փամփուշտ։ 36-ամյա Արտաշատցին ձերբակալվեց և ներկայացվեց Արարատի մարզային քնչական վարչություն։ Արարատի մարզի դատախազության և քնչական վարչության ծառայողների հետ համատեղ ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզեցինք, որ կալանավորված 54-ամյա տղամարդը թմրանյութը ձեռք է բերել հանցավոր խմբի 62-ամյա մյուս անդամից։ Նա նույնպես հայտնաբերվեց, ձերբակալվեց, ապա կալանավորվեց։ Արտաշատի Մղչյան փողոցի 62-ամյա տղամարդու տան խուզարկությամբ իրավապահները հայտնաբերեցին մեթամֆետամին թմրամիջոցի հետքերով կշերք, որն արգրավվեց։ Իրավապահների գործողությունները շարունակվում են, ձեռնարկվում են միջոցառումներ խմբի հետ առնչություն ունեցող բոլոր անձանց հայտնաբերելու և նրանց հանցավոր գործնեության բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունը շարունակվում է։Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։